Уран духов тагэн. Эм ворэкэлэр гэрэзманнэт. У лав тагэр хагум. Ես իմ առածների համար պատասխանատու եմ, պապա։ Դու միշտ ապի։ Քո ամեն մի արտաբերած բառի համար պատասխան ես տանում։ Ու դու չի գիտես, թե քեզ դրա համար ինչ է սպասվում։ Ինչ պիտի անես, որ պապա։ Ինչ անելու էիր, արեցիր։ Ջեբերս չորացրեցիր, սարկեցիր դեր զորի անապատը։ Քո մոտ մենակ փողն լույս տալիս։ Ես ինչ էլ անենք, ոչ մի բան ա, բայց ես գրպանիտ կպնում ենք, հորդը տալիս ա գլխիտ, գիտես ինչի, որովհետև դու քեզանով ոչ մի բան ես, ոչ մի բան! Ես պրոստը շատ վիրավորվեցի քեզանից. Եվ, հրա դու վիրավորվել էլ գիտես? Հա, այ հենց իմա էլի դու ինձ վիրավորում ես, պապա։ Հետ որ կարիս է իր գերեզման, ինչ է իր մտացում։ Չեմ լսում, ինչ է իր մտացում։ Ապրես, ճիշտ պատասխան տվեցիս, դու ընդհանրապես չես մտածում, դու ինչի՞ տա պետք մտածել, քանի փողը կա, թող ուրիշները մտածեն, մանավանդ որ թքած ունես ուրիշների վրա, ճնշում ես, պապա, դու միշտ մարսել ես արածներդ, միշտ ներել եմ ես քեզ, բայց ամեն ինչ սկիզբ ու վերջ ունի, իմ ներելու լիմիտը սպառվել ա, սրա հետո դու պատասխան ես տալու ամեն խոսքի համար։ Ինչ ես անելու, որ պապա։ Ոչ մի բան չեմ անելու։ Թողնելու եմ, որ քեզ ուտեն, մեկ հոպարդ, գիտես քեզ ինչ կանի, երբ իմանա, որ պապա ես շատ է իմանում, որ հետի հոպարի տղենա։ Դու անցել ես բոլոր սահմաններդ, քեզ իրականություն վերադարձնելու ժամանակն ա։ Պտի մարդ դառնաս, թե չէ։ Եթե չէ, ավելի լավա չլինես, ինձ կոպես տղա, պետք չի։ Ես հեչ էլ հիվանդ չեմ, շատ էլ առողջ եմ։ Այո, դու հիվանդ չես, դու հղի ես, իսկ հղի կինը ամեն առողջ կինն է։ Հա, բայց ինչ-որ բան կա չէ, որ ինձ բերել եք ստեղ, կարող է ուզում եք երեխուց ազատվամ, ես տենց բան հաստատ չեմ անում։ Դու հիմա հիստերիկ բաներ չանես ու վրաս չազդես, ես քեզ բերել եմ, որ իմ բժշկի հսկողության տակ լինես։ Հա, բայց ինչի՞։ Լսի, դու շատ ես գիտես հարցեր տալիս, ու շատ ես ինչ-որ լարված, իսկ լարված էլ լինում այն մարդիկ, ովքեր թաքցնելու և վախենալու բան ունեն, անցի առաջ, հա, գնա։ Ուրախ եմ, Ժան, որ Լևի մոտ հիմա ամեն ինչ լավ ա, թե չէ ես վստահ եմ, թե դա քեզ համար ինչ հարված կլիներ, եթե նրան մի բան լիներ։ Ես ոնց որ երկրորդ կյանք ստացած լինեմ, ինչ Լևի այդ վիճակը մեր ես ոնց որ չապրի։ Գիտեմ, Ժան, կներես, լի որ կողքի չէ։ Հասկանում եմ,
Քեզ համար դժվար կլիներ իմ կողքին լինելը։ Բայց ես ու գիտեմ, որ դու հոգով միշտ իմ հետ ես։ Հետ մեկը ճիշտ ասացիր։ Մենք հոգու ընկերներ ենք։ Ճիշտ ես։ Շատ գիտես ինչի ուզեցի, որ հանդիպենք։ Ինչի՞։ Վաղը այն տղու թաղում, Աստինեի տղու։ Մտածեցի կարող ա ուզանաս, ներկա գտնվես, կարծում եմ, կամ մտածում եմ, որ քեզ դա կհանգստացնի ինչ-որ մի ձև, չգիտեմ, եթե ուզում ես։ Հա, Բավոն ջան, ամեն ինչ կանեմ, որ գամ, ավելի շուտ Վլադի հետ կխոսեմ, կհամոզեմ, որ բերի։ Ելի լավ չես։ Լավ եմ։ Շան ուղակի չասեցիր, թե ինչից ամահացել։ Հարը պատմությունը խպել են։ Կարող ես ներս գալ։ Եթե չեմ խանգարի։ Երկար մենակ մնան են լավտանգավոր, արի։ Բայց հազում ակ ես հաթորը գիտես։ Ուրիշ լավ ես։ Բայց ինչ վատն ես դու։ Ես քեզ լավ բաներ եմ ասում, իսկ դու ինչպես միշտ կոպտում ես ինձ։ Ժամանակ ես խնդրում։ Ինձ գումարը պետք։ Մանավանդ երբ քեզ տեսնում եմ այս աթորին նստած, կարծում եմ, որ քեզ համար պիտի որ պրոբլեմ չլինի փողը։ Սա ինչ ձև ա։ Ձև չի, փողը։ Ուզում ես ես էլ տալիս եմ։ Ինձ չէ, մեզ ես տալիս։ Ու կարելի էր ավելի հարգալից լինել։ Հա, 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 ձեզ, քեզ ու խորեն։ Ինձ ու մեր տղային։ Ախր տղան ինձ մոտ է, խառնում ես ինչ-որ բան։ Իսկ խորենին ես չեմ որդեգրել, գիտես։ Մեր տղան ժամանակավոր ա քեզ մոտ։ Հա, հա, եղավ, քո ասաս նա, փողը վերցրու։ Դու ինձ ողորմություն չես տալիս, հետը սենց մի խոսա, հա։ Ողորմությունդ վերցրա և գնաս տեղից։ Ինձ ոչ դու ես պետք, ոչ էլ քո փողերը։ Այսինքն չէ, լավ էլ պետք է։ Ու էս շատ քիչ է, հասկացար, դու ինձ հենց շատ փող ես տալու, դու հենց ինձ շատ ես պարտք։ Սնվես որ ուժաս պարջին ես։ Ստիպեց կերա։ Ով։ Ով։ Լավ հարց էր։ Կարող ես չպատասխանել։ Չէ, ինչի, կասեմ, մեկով ամեն գնով փորձում ա հայրություն անելից, փորձում ա իրա բացերը լրացնել, չիմանալով, որ ես կյանքում եթե ամեն բաց հնարավոր լիներ լրացնել, մարդիկ ավելի ուրախ կլինեին, կյանքն էլ ավելի ստացված։ Ինչ կարող եմ անել, ո՞նց օգնեմ քեզ։ Մերոնք իրենց վատ են զգում, որ չմասնակցեցին մամայի թաղմանը, դե քաղաքում չէին։ Վատ զգալու ոչ մի բան չկա։ Ես շատ շնորհակալ եմ ձեր ընտանիքին, մենք ինչ եկել ենք ես շենք, մենակ ձեր ընտանիքն ա մեր կողքը եղել, մեր հետ շփվել։ Իսկ դու շատ բարի ես իմ հանդեպ։ Ես կան բան, որ արեցիր, ինձ նույնիսկ վատ եմ զգում, ինչի պիտի դու անեիր։
Լավ, հա, մի քանի ապսելը վալ դժվար բան չէր։ Եթե օգնելու բան լինի, դիմիր, մեծ սիրով կօգնեմ։ Գիտեմ, մերսի։ Վերջը պարզեցիր, այս իսկականից կատաղեն, ա? Ալիքս ուսմն այլ է։ Դե չէ, պրոստուզում են իման ալել է ապետ, թե քո տղենա սրտները սուրիշ ձևի կծավա, էլի։ Ինձ համար հիմա մեկա, թե քո սիրտը ոնց կծավա, կամ ընդհանրապես կծավա, թե չէ։ Լավ տեղ չէ գտել հարցեր տալու ու հարցեր պարզելու։ Մանկությանը տնկերույնը չի այգել։ Ես եմ կանչել։ Ինչի, Ատոմի ճանաչում, ա։ Ճանաչել է, որ նա մորկրի տաղի է գալի, եթե քո ու Աստինեի պատմությունը ճիշտ, ա։ Ուրեմն մորկրի տղեն, ա, ու այդ ձեր պատմությունը ինքը հենց Աստինեից է լսել, ա։ Բարձր։ Սենք զգում ես, որ մենք ստեղ ավելորդ ենք։ Խնդրում եմ էլի բան մի ասա։ Դե ոչ չասամ, կարես ասես, որպես ինչ ենք ես տեղ տնգվե, ում կողմից ենք բարեկամ։ Եթե քեզ համար ստեղ գտնվել նետ կան դժվարը, արի գնանք։ Չէ, որ եկել ենք կմնանք, պրոստը շրջապատած սրտովս չի։ Այս շրջապատը իմ սրտով էլ չի, բայց եթե ստիպված հանդուրժում եմ, խնդրում եմ նույնել դու անես, ինձ համար։ Նայում եմ քեզ ուզում եմ, որ ծարավ ես մրեժի, դու հանգիր չես նստի։ Դու սամարածության չես տա, դու կգտնես տխուտ սպանողին։ Տարավում ես, դու ես չգիտեմ ինչի, բայց ինձ ահավրում է հավոր եմ սկում։ Կգտնեմ, կպարզեմ ու կպատժեմ, այդ ժամանակ պարշ ճակատով քեզ այցի կգամ։ Ես վերցրա դեմից ես։ Ինչի՞, ինչ թվում էր, որ դու սրանք տեսնես, աչքերդ պիտի որ փայլեն։ Դե պաստորին չփայլեցին։ Լսի, ով ես կան փող տեսնի, որ չուրախանա, էլ չեմ խոսում ծախսելու մասին։ Գիժես, գիտես ինչքան եմ լեզու թափել, որ Վլադն ես փողերը ինձ տվել ա։ Դե բա տվել ա, տար ծախսի։ Ես ուզում եմ, որ մենք միասին ծախսենք։ Լսի, ես դրանց փողերով հաց չեմ առնի, ինձ հասկացար։ Ինչի, ափսոսա, ում ես ինչ ապացուցում։ Դու պիտի լինեիր Վլադի փոխարեն, դու պիտի նստեիր հորը տաթոռին։ Թող կորչեմ փողերն էլ իրանք էլ։ Դու աննորմալ ես, ինչ ես անում։ Լսի, դրանց փողերը չպիտի իմ տան մեջ լինեն։ Ցնդած, սրանք իմ փողերն են, ես արժանացել եմ դրանց։ Վլադի ձեռը քաշած տանջանքների դիմաց սրանք ոչ մի բան են, հասկացար։ Կոմեն, լավ, ուրեմն վերցրա այդ փողերդ,
Ու մաքրվի իմ տնից։ Ինչ ես անում։ Դե ուրեմն գնա ծախսի աշխատած փողերը։ Թող, չեմ գնալու, թող։ Չեմ գնալու։ Չեմ ուշես դու։ Անուղ է ապուշ։ Դրա համար ոչ մի բանի չես ասել։ Դավաճաններ։ Ուղեղներում մենակ փողն է։ Ծրիակեր։ Թե դու ինչ ես ասել։ Ճիշտ չէ լիսենց։ Ինչ է։ Աստին եմ պիտի իմանար ես մասին։ Չքան սխով բաներ կան կյանքում։ Ես Գագասի տղուն ճանաչում էի։ Ու իմ ստեղ չգալը, թե Գագասի, թե իր տղու հանդեպ անհարգալից կլիներ։ Գագասի տղեն չի, իմ տղենա։ Նա, ես նման շշուկներ լսել եմ, ու թերևս զարմացա։ Ինձ քո զարմանքը ընդհանրապես չի հետաքրքրում։ Մոտեցեք։ Սպասեք։ Ինչ ես եկել ստեղ։ Գնացիր, աշխարհը աշխարհ պատտվեցիր, հասկացար, որ ինձ լավը չկա, էլի հետ եկար մոտս, չէ՞։ Եթե քեզ լավ ես զգում տենց մտածելով, խնդրեմ։ Չես սիրում այդ։ Սիրելը քիչ է, կյանքս, մեռնում եմ քեզ համար, պաշտում եմ քեզ, առանց քեզ մի վայրկյան կյանք չունեմ։ Հա, դե դուր է թերը թարմացնեմ, նոր տակ բան բերեմ խմի։ Ապուշ, դեպիլ։ Կարմեն, դու ինձ թրաշված, լողացած, լվացված պատկերացնում ես, ինչ լավ տղա եմ ես դառնում տենց։ Նույն բոմժն ես, ոչ մի երևելի բան։ Կարմեն, ես քո հետ այդքան լավ լինեմ, այդքան իմ սերը քեզ ցույց տամ, դու այդքան էլի ու էլի ինձ վիրավոր ես, ճիշտ բան չես անում, Կարմեն ջան։ Իսկ ինչ էիր ուզում, որ պիտի սիրո խոստովանություն անեմ։ Բա ինչ ես եկե։ Որովհետև տեղ չունեմ գնալու, բան չունեմ անելու։ Տենում ես, որ իմ նման մի բոմժել դու ես, տեղ չունես գնալու, բան չունես անելու։ Լսի, ես ի տարբերություն քեզ լիքը փող ունեմ, ուր ուզեմ կգնամ, ինչ կուզեմ կանեմ, ոչ թե կոպես։ Որ ասում եմ, սիրում ես ինձ, դրա համար ես եկել, չես հավատում։ Եթե ամբողջ աշխարհում միակ տղամարդը մնայիր, ես էլի քեզ վրա չէի նայի։ Չես կարա ասես։ Յախք։ Կանգնի, իմ թագուի, հատուկ քեզ համար եմ նվագում։ Քեզ եմ ասում, ինչ ես անում ստեղ։ Ես եկել եմ թաղման։ Ինչ ասում ես։ Թաղման։ Քեզ համար ու թաղումն է։ Չառոչ եմ ասում։
Ես եկել եմ Ատոմին հրաժեշտ տալու։ Ստեղ ավելորդ ես։ Դու չես որոշում, հասկացար։ Սեր ես տարար, տարար քեզ հետ, իմ սեր։ Ինչ ես նշանակում։ Գնացին։ Սա հասպասին։ Ամտա պրծի շուտ որ է իրով։ Ինչ ասեմ, Լև, եթե Ատոմը իսկապես քո տղենա, ես ցավակցում եմ կորստի համար, այլ ասելու բան չում եմ։ Ախ, ես ինչ դրախտա։ Այ պրճկված կլարա, չմերար, ճակուզի մեջ էլ մտար, ոնց ասազում ինձ ես վիճակը, որովհետև ես վեցկի եմ, ես ստեղծված եմ հարուստ ապրելու համար, ես ստեղծված եմ սենց կյանքով ապրելու համար, խայ, լա-լա-լա-լա-լա, ջուրի ինչ լավ ազգում իրան, որ ես պարկել եմ իրան մեջ, օխայ, միլիոն, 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 ալխ ռոս, չի գիտեմ, ինակդա, ալխ ռոս. Աչկերի չեմ ավատում, ես ինչ ես անում ստեղ? Պեսա ջան, կներ ես, ես ինչ վատ բան ստացվեց, լավ, ես վեր եմ կենում. Չէ, մարա ջրի մեջ. Չէ, ես դուրս եմ գալիս, դու արի մտի. Ասի խելագարվել ես, ծնդել ես, չես ասկանում ինչ ես խոսում. Պեսա ջան, վախենում ես գայտակղությանը չդիմանաս? Չէ, վախենում եմ չդիմանամ ու քեզ ես ջակուզի հետ դուրս շպրտեմ ստերից. Վա, ինչ այդքան կոպի, պեսա ջան. Նա ինչ լավա, ու քեզ նման լկտիի հետ ավելի վատ պտի վարվեն։ Դուրս արի ստեղիս, դուրս արի գնա։ Պեսա ջան, ախր եսա մի ժամա ուզում եմ վերկենամ, չես թողնում, ոտքս հակաղ ես գցում, ես էլ լավ։ Անենք ոչ մի բանա, բայց ես գրպանիտ կպնում ենք, հարորդը տալիսա կլխիտ, գիտես ինչի, որովհետև դու քեզանով ոչ մի բան ես, ոչ մի բան! Փողնա թե վեր տալիսա, չէ մի չէ, ինչքան ուզում ես փողից կդրի, մեկա իմ թե վերը միշտ երկար են եղել, կան ու կմնան։ Հառատ է իզուր չեն ասում էլի, որ մեր նուրիշը, մոր սիրտ նուրիշը, էլի մերս ասավ ինձ պրկության։
Հա, մամ ջան։ Չես պատկերացնի, հենց նոր քո մասին էի մտածում։ Մաման ուրիշ է, էլի։ Արայն, ոնց են ասում, բիոտոկերով զգում ենք իրար, մամ ջան։ Բիոտոկերի ժամանակ չի, լսի ինչ եմ ասում, այն փորձանքի տարել է հիվանդանոց բժշկի մոտ։ Հա, հետո մամա ինչ եղավ։ Կարող է պարզվեց, որ այդ երեխան իմը չի։ Բայց քո գլխում ինչ դատարկություն է, դու այդ դուրակ։ Հիմա ոնց պիտի իմանային, ոնց պիտի պարզեին, թե ում երեխան է։ Մամ ջան, դե որ զանգիր, մտածեցի կարող է։ Փախել է, չկա։ Ոնց փախել է, Անին է փախել։ Հա, Անին, բայելով, այդ չանչուրկան ինձ խաբեց, միջև բժշկի մոտից դուրս եկա, տեսա միջանցքում չկա, մտածեցի տուն եկի, եկա տուն տանն էլ չկա։ Ասում ես փախել է, հա, այդ լիրբը։ Հա, տենց է ստացվում, ինձ խաբեց, տռավ։ Հիշում ես, ես ուզում էի դրան տանեի, բայց դու չթողեցիր, ասի պետք է մնա իմ հետ։ Բայց ոչինչ, ես դրան կգտնեմ, այդ իզնից չի կարա փախնի։ Երկնիմ սիրտն է բացում քո առաջ, իմ թագուհի։ Լսի, ինչ ես ուզում ինձնից, հերոնա, դեպին։ Ես ուզում եմ, որ դու կարդաս սրտիս էջերը, տեսնես քեզ համար ծածուկ պահած ինչքան սեր կա այնտեղ։ Ես մի հատ լավ առաջարկ եմ, արի հնդկական է ամեն ինչ արա, որ սազի էլի իրար հետ։ Ուղղակի դու չես պատկերացնում, թե ես քեզ ինչքան եմ սիրում, իմ թագուհի։ Ոտիկը վրակրխին եմ ջարդելու։ Հիմար, ինչ ես ուզում ինձնից։ Ուզում եմ ամուսնանաս ինձ հետ, ուզում եմ կինս դառնաս, իմ թագուհի, չէ որ ես քեզ եմ սիրում։ Եթե չես ուզում պապաս, ես գործիկը առանց իրա տիրոջ թողնի, ռադդ քաշում ես այստեղից, իմ թագավոր։ Մի անգամ էլ կգաս մոտս, այն ժամանակ ես քեզ կասեմ արդեն։ Իմ զայրույթի պահին չես տեսնում։ Ուր եք ինձ տանում։ Կախվածանալիս է, դու ինչ բացատրություն գիտես քո ստեղ լինելուն։ Ես ոչ մի տեղ չեմ գալիս ձեր հետ։ Ես դու մեզ ծրտունը չես անում։ Դե իմ ասենք մեկը լիներ հարցներ, ով եք, մահացածին ինչ բարեկամ եք գալիս։ Մահացած մորաքրոջս տղան էր, Վլադ։ Քանի անգամ էիր տեսել։ Ոչ մի։ Գնացի իմ խղճի հանգստության համար, բարդա հասկանալը։ Բան չունեմ ասելու, ինձ համար զզվելի է շրջապատը, որ ինձ ստիպված է իր հանդուրժել։ Գիտեմ, գիտեմ, Վլադ, կներես, որ ստիպեցի քեզ, ու մերսի շատ, որ կողքիս էիր։ Գրեթե միշտ հետամոտ եմ լինում իմ խոստումներին, այս անգամ խոստում չի, այս անգամ երդումը, երդվում եմ, ես կգտնեմ մեղավորներին, ու պատիժը լինելու ադաժան, առանց ներման։ Ապրես, ինչ է վերջ մնացիր կողքիս։ Այդ ամենը քիչն էր, որ կարայի անեի։ Ինձ համար դա շատ է։ Գնանք արդեն։ Արի։ Իմ իմանալով աղջիկս քեզնից հեռացել եմ։ Նման մի բան։ Շատ բարի։ Իսկ այդ դեպքում ես քեզ մեր տանի չեմ տեսնում։ Կարա Մոնիկային կանչեք։ Ոչ,
Բարդա։ Շատ, շատ բարդա։ Ես ինքս կգտնեմ մանկային։ Է դուր, է դուր, ուր։ Նմիրով է։ Բայց քեզ ո՞վ ասեց, որ Մոնիկան տաննա, որ քեզնից գող տան մեջ շարժվում ես Մոնիկայից ման գալիս։ Շատ մեծ տունն էլ մի բան չի, չես իմանում ով կա տանը, որ անդամնա տանը, տանը։ Մոնիկա, սրան ռադ ես անում ես տեղից։ Իսկ չեք կարծում, որ ճիշտ կլինի թողեք ես ու ձեր աղջիկը խոսակ։ Վայ, բաժանվելուց հետո էլ ի՞նչ խոսակ։ Կլինի թողեք մենք որոշենք։ Մոնիկա, նույն սխալը չգործես։ Արի իմ սենյակ։ Ունես պրախատնոյա դարձել, ով ուզում մտնում, ով ուզում դուրս է գալիս, իմ տան մեջ ինձ չեն լսում, խոսքս էլ չի անցնում։ Դու լավ կանոս չխմես, չեմ մեռնի, չեմ ասում կմեռնես, բայց վատ կզգաս քեզ, որ էլի վատը։ Հիմա էլ առանձնապես լավ չեմ։ Ժամանակը, ժամանակը պետք կանցնի, կլավանաս։ Ինձ առանձնապես շատ ժամանակ պետք չի մեղավորներին գտնելու համար։ Մեղավորներին։ Կլինի, որ խնայենք մենք մեր ժամանակը ու միանգամից ինձ ասես։ Ինչ ասել։ Մեղավորի անունը։ Ոնց ասեմ, եթե չգիտեմ լավ։ Դու մենակ ասես, քեզ ինչով կարամ օգնեմ, աստատ կօգնեմ։ Անցյալի հետ կապված ոչ մի բանով էլ չես կարող ինձ օգնել։ Ես ինքս կպարզեմ, թե ոնց է ատոմը հայտնվել Գագասի մոտ։ Իսկ այ են, թե ով ատոմի գլուխը կերել, հաստատ կարող ես օգնել։ Ու ոնց։ Ինձ ինֆորմացիա է պետք, շատ կոնկրետ ինֆորմացիա։ Դու կարծես թե չես հասկանում, ուտեղներ չես բերում, թե ում անվան հետ ես ուզում խաղալ։ Բայց ես ինչ եմ անել։ Ոչ բարով հարս ես դառել։ Իսկ ինչ գործ ուներ իմ հարսը գերեզմաններում անծանոթ մեկի թաղմանը։ Ատոմը ինձ համար անծանոթ չէր։ Ես արդեն հասկացա, ինչպես նաև հասկացա, որ դու չէիր սպասում ինձ ընդդեղ տեսնել։ Ես ոչ մի վատ բան չեմ արել։ Դու եկել էիր մեկի թաղմանը, ում Արամիկն է կյանքից զրկել։ Թե կասես, տեղյակ չէիր այդ մասին։ Տեղյակ էի։ Ես գիտեմ, որ տեղյակ ես, ինչպես նաև գիտեմ, որ տղես Խանդի հողի վրա ես սպանել դրան։ Նաև որ այդ ամեն ինչի կենտրոնում դու ես, ու դու ես մեղավոր, որ իմ տղեն մարդ է սպանել։ Ես մեղավոր չեմ, որ Արամիկը Խանդի գիժը։ Ես սկսում եմ մտածել, որ տղես ճիշտ է եղել, ու դու կարող էիր դավաճանել նրան։ Ճիշտ չէր, Ատոմին ինքը անտեղի սպանեց, ու չթողեց, որ ես իրան բացատրություն տամ։ Ես թողնում եմ, դուր։ Ինչ կարաս ասես ի պաշտպանություն քեզ։ Ատոմին ես ու հայրս Ռուսաստանից գիտենք, մենք ընտանիքներով մոտ էինք։ Մնացածս Ատոմը քեզ եղբայր էր։ Այդպես էլ կար։ Դու հավատ չես ներշնչում։ Ինձ թվում է այս անգամ Արամիկը ճիշտ է եղել։ Ով էր այն աղջիկը, որ հայտնվեց գերեզմաններում։
Դու իրանից ես լավ գիտես, ինչ ես ինձ հարցնում։ Դա, գիտեմ, բայց դու ավելին գիտես։ Թվացելա։ Քեզ թվացելա, թե ես բան գիտեմ։ Ես բան չգիտեմ։ Իսկ ես գիտեմ։ Ես քեզ գիտեմ։ Քեզ։ Նախ, նև, արի պարզի ատոմի պատմությունը։ Հասկացի ով է ինքը իրականում, հետո նոր իրա սպանողին մանարի կլինի։ Դու գիտես ով է սպանել ատոմին։ Շատ լավ կլիներ, որ իմանայի, կոգնեի քեզ։ Այս չգիտեմ։ Չէ, Ժանո, գիտես, գիտես, մնում է խոսաս։ Դե դու արդեն ճնշում ես ինձ։ Ասում եմ, անտեղյակ եմ։ Հլը միատ դու մտածի, ես որտեղից ինչ-որ բան պետի իմանամ, եթե առավոտից իրիկում կոմոտ է, հիվանդանոցում, 24 ժամ կոգողքը նստած եմ եղե ես։ Զգացողություն ունեմ, մի տեսակ զգացողություն ունեմ, որ դու ուզում ես ինձ խաբել։ Չես ուզում ճիշտ ասել, չգիտեմ, ինչ-որ մեկին պաշտպանում ես ինձնից։ Լավ, դու ինձ չես լսում։ Դու ասում ես այն, ինչ քեզ պետք է, ու թքած ունես, թե ես ինչ եմ խոսում։ Դες չի լինում։ Դու ստում ես, Շանո։ Իսկ ինձ սուտ պետք չի։ Ես քեզնից թանգով ունեմ, Լև։ Ասենք, ինչի պետի ստեմ, ում համար պետի քեզ խափեմ, ում պաշտպանելու համար, կարաս ինձ ասես։ Դու էլի իմ մասին ես մտածում։ Ինձ խնայելով ես լռում։ Որովհետև ատոմին Արամ իգնասպանել։ Եպես չի, սուտ եմ ասում։ Դե խոսը,